Բարև ձեզ, ցայգի եթերում իրականում հաղորդաշարն է, ես Նազալի Բաղդասարյանն եմ։ Իրականում ասում են, որ Գյումրեցի հանդիսատեսը խստապահանջ է, բայց լավ արվեստը իհարկե մենք գնահատում ենք, շուտով Գյումրիում մշակութային տոն է սպասվում։ Մանրամասները մեր ծրագրում, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստատիտողներ, այսօր տաղավարում հյուրընկալել եմ Գոյի թատրոնի գեղարվեստական ղեկավար և բեմադրիչ Արթուր Սահակյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախ եմ մեր զրույցի համար, հաճելի է ձեզ տեսնել մեր տաղավարում, հաճելի է ձեզ տեսնել Գյումրիում, և ես արդեն մեր հեռուստատիտողին խոստացել եմ, որ Գյումրիում շուտով մշակութային տոն է եղել լինելու, այնպես որ եկեք բացենք ճակերտները։ Ես եմ շատ ուրախ Գյումրիում նորից հայտնվել։ Ես իմ սրտի մի մասն է Գյումրին, ես շատ իմ հայրենիքի մի մասն է, բայց այդ սրտիս մի մասն է, ես շատ կապված եմ եւ փառկասով որ կարողացել եմ պետ գալ մինչեւ օրս ինչ-ինչ գործերով։ 29-ի մեկ բերենք մեր նոր ներկայացումներից մեկը Գոյի թատրոնը տարօրինակ զուգատիպությամբ երկրաշարժի տարեկից է։ Մեր թատրոնը կազմավորվեց դեկտեմբերի 1-ին 88 թվականի 88 թվականի դեկտեմբերի 7-ին մենք բարձրացել էինք թատերական ֆոնդ կար, որպեսզի ձևակերպվենք հիմնարկում, թատերական ֆոնդին կից պիտի լինեինք, և իջնելուց արդեն 12-ի կողմերն էր, երբ որ իջնում էինք և տեսանք ամբողջ ժողովուրդը դուրսն է հիմա, և մեր առաջին ներկայացումը եղավ մի հատ մանկական հեքիաթ, այտենց հավաքեցինք փոքրիկ, և եղավ մեր այցելությունը այն վայրեր, որտեղ որ բնակվում էին երկրաշարժի տուժածները, տարհամասները, և նվերներ կա, ինչ-որ օգնությունները, որ գալիս էր, մենք այդ նվերներ ենք բաժանում, ներկայացում էինք, անում այն հույսով, որ մի քիչ հուզվեցին, որ գոնը մի քիչ ժպիտ բերենք մարդկանց դեմքին։ Շատ կարևոր է, որ 30 տարի անց դուք Գյումրիում եք կրկին, հնարավորություն ունեք Գյումրեցի հանդիսատեսին ներկայացումով ճիշտ խոսք ասելու, և այդ ներկայացումը ինքնին իր մեջ պարունակում է սեր։ Դա Սարոյան է, Վիլյամ Սարոյան, Սիրո Քարոզիչ, տարօրինակ է, այդ մարդը ապրել է շատ դժվար, և իհակառակ ոնց որ երբ որ կարծում ես նրա գրածները, տպավորությունը որ բացարձակ երջանիկ մարդ է գրել, բայց պարզվում է, որ շատ մեծ պրոբլեմներով կյանքի ունեցել, բայց ամեն դեպքում Սարոյանը իրեն հավատարիմ է միշտ, և Սարոյանը աշխարհին օդի ջրի պես է պետք, որովհետև այդ պաշարը, որ նա ունի, գիտեք, մենք փորձերի ընթացքում ուղղակի լիանում էինք այդ անծայրած իր զգացմունքով, այդ ոնց կարող մի մարդու ֆիզիոլոգիայի մեջ տեղավորվել այդքան մեծահոգություն, այդքան այդ աստիճան ֆանտաստիկ սեր։ Ես վաղուց այդ գործը կարծացել էի, և ինքը ինձ հիշեցրել էր մեր ան լույս մութուխավար տարիները, այդ տարիները, որոնք որ հուսանք որ գնացին, այլ երբեք չեն կրկվի, այս զմեր չեն կրկվի հաստատ, կենթադրենք։ Իրականում թվում է, թե Քարանձավի մարդիկ նյույորքյան իրականություն է ներկայացնում, ես չգիտեմ բեմադրություն ինչքան է հեռու կամ մոտ վեպից, բայց վեպի մեջ այ ամբողջը ներկայացվում է, որ կարծես մեջ ես ասում եմ վեպը ինչպիսին, որ պատկերացնում է պիեսի ընկալումը, ներկայացվում է մութ ու խավար տարիների, կարծես այն իրականությունը, որը հայկական էր։ Քանդման ենթակա թաղամասը հին շենքերով լցված, դե հիմա պիտի քանդե, որ Նյու Յորքում կարոցեն բարձրահարկները, քանդման ենթակա մի մեծ ռայոն, որտեղ հոսանք ազերկված է։ Այ հենց այդ վիճակը երևի թե շատ բերեց նրա, որ այն ժամանակ ինձ շատ արդիական թվաց, մենք այդպես էինք ապրում, մենք թատրոնում, մեր հենց Գոյի թատրոնում ներկայացում էր գնում, մենք պայմանավորվում էինք հոսանքի, ուրեմն այդ էլեկտրոցանցերի հետ, ինչ-որ պայմանավորվում էինք, որ ժամին ներկայացում ենք, խնդրում ենք, լույս տվեք, մեզ ծանոթ էր, մտերիմ մարդ էր, խոստանում էր, մի գործողություն խաղում ենք, նույն ներկայացումը Գոդոյին սպասելիս, մի գործողություն խաղում ենք, լույսը գնում էր, դա լիճում էր, դե պիտի հասնեին բան, կենտրոն, շատ մարդ չէր լինում, լինում էր մոտ մի 20-25-30 հոգի մարդ, մի 10 րոպե սպասում էինք, ասում ենք, ժողովուրդ, տոմսերը հետ տվեք,
Հետո լինի մենք նորից բանկանենք, գովաստ կանենք, ասենք իմանաք կգաք, չէ, երբեք խաղալու նորից։ Երկրորդ անգամ նույնը, էլի հոսանքը երևի նույն տեղում կամ մի քիչ ասկում ենք, էլի կտրվում էր։ Ժողովուրդ ջան, տոմսերը հետ տվեք, հետո կգաք, կառնեք, կմտնեք կամ կհրավիրենք ձեզ ուղղակի։ Մի քանի անգամ հավատացեք։ Այ այդ տարիները սա շատ հիշեցրեց դա եւ այտենց գախնի երազանք ունեի, որ այս արքայի դերակատարը կարող է լինել նո դա այդպես պատանեկական երազանք էր Խորին Աբրահամյանը, որտեղ այդ ծավալի երևույթ էր պետք է տեղ։ Որից հետո Խորին Աբրահամյանի մահվան հետ ուրեմն այս պիեսը մոռացվեց։ Եվ ի՞նչ առիթ հանդիսացա, որ դու կրկին վերադարձակ այս ամենին։ Գալիս էի սահուն կերպով դրան։ Պատիվ ունեցա Գյումրիում աշխատել եւ ստեղծել Գյումրի թատրոնի հետ համատեղ լիրական ներկայացումը, որտեղ որ ավելի մոտիկից ծանոթացա մենք հիմա շատ մտերիմ ենք, բարեբախտաբար ես Ռիչարդ III-ի ժամանակ էլ հայտնաբերել եմ, ինձ համար հայտնաբերել եմ Տիգրան Ներսիսյանին և Նելի Խեռանյանին, գիտեի, շատ վաղուց գիտեի, բայց ընկերացանք ներկայացման ընթացքում և ներկայացումից հետո։ Եվ այստեղ էլ Ռաֆայել Գրիգորյանին, որից հետո ես հասկացա, որ Բավկենիչից հետո կհամարձակվեմ ես դերը առաջարկել Ռաֆայելին։ Եվ բարեբախտաբար եղավ այդպեսի բան, աշխատանքային հնարավորություն ստեղծվեց, ընդ որում մեզ էլ շատ շնորհակալ եմ աջակցության համար Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատանը, որը հենց առաջ գնաց և մեզ համա ֆինանսավորեց, մասամբ ֆինանսավորումը ուրեմն դեսպանատանն է Ամերիկայի, և բարեբախտաբար ի ուրախություն մեզ անցյալ տարի մենք խաղացինք երկու ներկայացում, և սա երկրորդ պրեմիերան է, ուրեմն նոյեմբերի 13-ին 14-ին խաղացել ենք Երևանում, եթե չեմ, հա, չէ, 13-ին 14-ին, հաջորդը Գյումրիում է, հոկտեմբերի 28-ին, հաջորդը կխաղանք Վանաձորում, և նորից կգնանք Երևան, արդեն այնտեղ կշարունակենք մեր պրեմիերաները, ես սիրով կկիսվեմ, մենք ուզում ենք կիսվել Գյումրիի հետ մեր, այդ ինձ թվում է այդ զգացողությունը, այդ էմոցիաները պետքական կլինեն Գյումրիին։ Մեզ համար նույն է և այդ արժեքներն էլ իհարկե նույն է մնում։ Մի այսպեսի հարց ունեմ, գիտեմ, որ Գոյ թատրոնի խաղացանքում կա Սեմուել Բեքետ և Սարոյան, անտիպոդ, մեկ ծայրահեղությունից մյուս ծայրահեղություն, ինչու այսպես։ Շնորհակալություն, որ հիշացրեցիք։ Բեքետ ունենք երկու հատ, Գոդոյին սպասելիս, որ հիմա չկա այդ ներկայացումը, և հիմա խաղում ենք Էնչպիլ։ Ես միշտ մտածել եմ, որ եթե թատրոնը ունի, Երևանյան մեր թատրոնը, եթե ունի Բեքետի նման հեղինակի գործ, անպայման որպես հակակշիռ պիտի լինի Սարոյանը, պարտադիր, որովհետև Բեքետին կարող է հակակշռել միայն Վիլյամ Սարոյանը, ես ուրիշ խորհրդեսությանը անպայման, որովհետև իսկապես Բեքետը բերում է մի այնպիսի տեղ, որտեղ որ եթե մտածում ես, դա է կյանքը, բայց արի ուտես, որ կյանքը ես էլ է, հիմա հենց Սարոյան տեքստն է, ասում է կյանքը շատ բազմաբևեռ է, ու դու պիտի կարող ես ընտրես, որն ես ընտրում, իսկ թատրոնի գաղտնիքը դա սերն է, իհարկե Բեքետը ֆանտաստիկ հեղինակ է, ես նրանից հետո շատ դժվար եմ հեղինակ գտնում բեմադրելու համար, բայց որպես զգացողություն և որպես նաև թատերատեսակ Սարոյանը պատիվ է ունենալը, թե Բեքետը, թե Սարոյանը պատիվ է ունենալը, շփվել է, գիտեք, մենք մեր մասնակցությանը լուրջ ենք վերաբերվում, և այդ ընթացքում մենք պիտի դառնանք այն մարդիկ, տեքստը չէ գրած, այդ տեքստից հանգարձ ձևավորվում է մարդը, ձևավորվում է նրանց հագուստը, բնավորությունը, երթվում է մաներ դետալներից, դրան վկա ենք, հիմա եթե մենք նրան սխալ հասկացանք, եթե մենք նրան սխալ հետազոտեցինք, մեր ամբողջ աշխատանքը իզուրը, որտեւ մենք ուղղակի չենք շարունակել իրեն, իսկ վերցնել մի բան աղավաղել ու դրա վրա հաստատվել, դա մեր լեզուն չի, մենք փորձում ենք այս ներկայացնել այս աշխարհը, որտեւ սա եզակի աշխարհ է, Բեքետը մի ուրիշ եզակի աշխարհ է, ենթադրենք Պետր Վայս ունենք, դա մի ուրիշ աշխարհ է, Տոնինո Գուերա ունենք, մի փայլ ունելի պոետիկ շատ աշխարհ, Աղասի Այվազյան ունենք, այսինքն եթե դու հետազոտեցիր և ինչ-որ կիսատ մնացիր և դու քեզ ծառայեցրեցիր Շեքսպիրին,
ինքդ հաստատվելու համար Շեքսպիրի վրա չես հաստատվի։ Եվ բացի դրանից դու այդ բեքգրաունդը չես ունենա, որ ես դրամատիկ թատրոնում պատիվ եմ ունեցել բեմադրել Համլետ։ Հասկանում եք, բացի նրանից, որ ինքը ինչ համարում ունի, բացի այդ դու ինքդ հասկանում ես, որ շեդևրի հետ գործ ունես։ Այսինքն դու ձգտես դեպի դա, դա և քո աչքին նպաստում, և ազնվացմանն նպաստում, և ուզում ասեմ, դա մեր այդ զարգացման, ինքնազարգացման, այդ անհրաժեշտ բաներն են, որտեղ որ հանգարց դառնում ես այդ բանի գրողը, և պիտի փոխանցես դա դահլիճին, և դահլիճը քեզնով պիտի գուցե չկարդա այդ գործը, և նա քեզնով պիտի սիրի դա կամ չսիրի, իսկ ենթադրենք հիմա այս դեպքում փորձության ենթարկել Սարյանին, ոչ ոք իրավունք չունի, այդ թվում նաև մենք։ Շատ խորհրդանշական է նաև այն հանգամանքը, որ այս տարի Վիլյամ Սարոյանի 110-ամյակն է, և Սարոյանական ոգին հենց այս ներկայացման միջոցով փոխանցվելու է հանդիսատեսին։ Առանձնահատկությունը, ինչպիսին է Սարոյանը, ինչպես կարելի է բեմադրել։ Ֆանտաստիկ, չէ, չգիտեմ, դեղատոմս չկա։ Գիտեք, մեր մասնակցությունը երկրորդ մասնակցությունը, բեմադրիչի մասնակցությունը, կա ինչ-որ մի ֆանտազիայի աղբյուր, որը որ բորբոքում է երևակայությունը, և դու ցանկալի է, որ շարունակես դա, այդ բանը։ Այդ կապը չկտրվի։ Իհարկե, դու տվյալ դեպքում ծառայում ես այս փիլիսոփայությանը, ընդունել ես այդ փիլիսոփայությունը, և բացի դրանց ուզում ես ներկայացնես, կիսվես, խնդիրը ես է, մենք բանի աշխատավարձի համար չի արվում ես ամեն ինչ, էլի։ Մենք գտնում ենք ինչ-որ բան, որը ոգևորում ենք, և այդ ոգևորությունը փորձում ենք կիսել, որտեղ ասում ենք նայեք ինչ արժեք է։ Եվ ոչ մի բաղադրատոմս դրան չկա, դա ուղղակի հենց լիրարկայի ժամանակ էր, ես զարմանում եմ, գիտեք ինչի վրա, հիմա Սարվանի մասին չէ, բայց ինձ մոտ սենց էր, եթե ես խնդրով քնում էի, առավոտյան այդ խնդիրը իմ մոտ լուծումը գալիս էր, ոնց պիտի լուծվի այդ բեմական խնդիրը, ոնց պիտի լուծվի այս տեսարանը, ինքը ինչ-որ սենց տարունակ բան ու հիմա ես չեմ ուզում ասեմ, որ ես բան ունեմ, կապեր ունեմ երկնային, այդ դրա մասին չի խոսքը, խոսքը նրա մասին է, որ մասնագիտական հարց, այն ոնց որ ինքը գրել է, որտեվ սա գրելուցել է դա, հանկարծ դա գրվում է, հանկարծ ինչ-որ մարդկանց մոտ չի ստացվում, նրա մոտ ստացվում է, ու նա գրում է դա, այ հանկարծ բեմադրվում է, ես ինձ առանցատ բռնում եմ նրա վրա, որ չեմ կարող պատասխանել այն հարցին, ոնց են բեմադրում ներկայացումը, գրագիտությունը կարող եմ ասել, տեխնիկական, բայց ո՞ն է այդ, հետո ո՞նց է գալիս։ Այն հոգին, որը ներդնում են և ստացվում է ինչ-որ մեկ ենթանի օրգանիզմ։ Ասում չէ, սենց չէ, այս մեկը չէ, այս մեկը չէ, այս մեկը, այս մեկը Իրանն է, այսպիսի բան կա, ընտրություն կա, այն դեպքում, որ այս չորս ընկողմ դրածներից, չորսն էլ կսազեն նրան, բայց այս դեպքում չես ընտրում Սարոյանի համար, այս դեպքում չես ընտրում դա Շեքսպիրի համար, Շեքսպիրը բերած է և պահանջած է և խնդրած է քեզնից, ուրիշ է, Սարոյանն է բոլորովին ուրիշ է, և մեր հարստությունն է, մեկ այս աշխարհում լինել, այս մարդու ստեղծած, հետո այն աշխարհում լինել, ու հետո երեկոյան ներկայացնել, պատիվ ունենալ, սրաշալ բեմական տարբերակը լինել, բեմական արտահայտություն լինել, այս մի հեղինակի, այս մի մեծության, մենք հիմա մի տենց բաներ ունենք, նախագիծ ունենք, Արթուր Ադամով կա, Արթուր Ադամյան, որը ծնվել է կարծեմ Կիսլավոցկում, եվրոպական ավանգարդ թատրոնի երեք հոգուց Իոնեսկո Բեկետ Ադամովը առաջինն է, բոլորովին անհայտ Հայաստանում, ցավոք սրտին, ու վերջերս տվեց նրա ժողովածուն, և մենք ուզում ենք տուն տրամադրել մեր թատրոնում, մեր տանիքում, նաև Արթուր Ադամովին անպայման, սկսել ենք արդեն աշխատանքները, հուսամ կարողանանք շարունակենք, ու էլի մի ուրիշ աշխարհ, ու էլի մի բան, էլի մի հատ, ու մենք չգիտենք դրա մասին, այ հայությունը չգիտի, որ տենց հեղինակ, ու քիչ չէ գիտեն, էլի։ Շատ կարևոր է, որ այս ամենի միջոցով դուք հանդիսատեսին հաղորդակից եք դարձնում, և շատ դեպքերում նշում եք, որ այո, կարող այդ ստեղծագործությանը ծանոթ չլինել, անգամ հեղինակին ծանոթ չլինել, և դուք կարծես, թե այն հաճելի կամրջակն եք, որը հանդիսատեսից բերում է ստեղծագործողի մոտ, որը նոր աշխարհ է բացում, և ձեր ասացից ես ենթադրում եմ, որ բեմադրությունը դա կենդանի օրգանիզմ է, ինչպես դուք նշեցիք, չկա բանաձև, որ այսպես պետք է անել և այնպես, այսինքն այն կենդանի օրգանիզմ է, և յուրաքանչյուր բեմադրությանը դուք շունչ եք տալիս, վստահ եմ, որ շատ մեծ նշանակություն ունեն նաև դերակատարները։ Անպայման։ Ինչ դերասանական կազմում եք ներկայացնում։ Ուրեմն անակնկալ սյուրպրիզ է, ճիշտ, Գյումրի Ռաֆայել Գրիգորյանն է խաղում արքայի դերը,
Հայաստանի Հանրապետության հանդիսատեսի ծանոթ եւ սիրելի իրական, հա, Գյումրի Նարինե Ալեքսանյանն է խաղում Թաքու դերը, եւս մի ժամանակին Գյումրիում աշխատած Տրսատ Մակարյան կա Մշուշ Գախնանունով թատրոնում աշխատել է երկար տարիներ Խորեն Աբրահամյանի օրոք եւ մեր դերասանները, մեր թատրոնի դերասանները, որոնց էլ երևի թե հերոստատեսությամբ տեսած կլինեն, չեմ ուզում ասեմ որտեղ, ֆիլմերում Սամվելը Թոփալյան, Աշոտ Տերմացևոսյան, Էլիզա Մանցաշյան, մեր թատրոնի դերասանուհի Արսեն Ազիզյան, բավականին մեծ կազմ է, Գայանե Բալյան կլինի այդտեղ, հիմա բանով համացանցում բանը գնում է, կարծեմ ձեր մոտ էլ է, չէ՞, հերոստատեսությամբ հերազակում Հոլովակը, հա, Հոլովակի մեջ այդ մարդիկ բոլորը ֆիքսված կան, այնպես որ եւ հատկապես լիրակայից հետո մեզ էլի շատ հետաքրքիր է գյումրեցիների դատին հանձնել եւս մի հենց ներկայացում, որը որ շատ հուսով ենք, որ եւ ջերմություն կտա դահլիճին, եւ այդ դահլիճից այս անսպառ ջերմությունը կվերցնի գյումրեցու, մենք այդ ջերմության բան կփոխանակենք մեր էներգետիկ դաշտերով։ Շատ կարեւոր է, երբ դուք աշխատելով արդեն հասկանալով ինչպիսին է գյումրեցի հանդիսատեսը, այդ պրիզմայի տակ զգալով իր դրամատուրգությունների ելևէջները, ներկայանում եք նոր ստեղծագործությամբ, ներկայանում եք նոր ձեր արարած գործով, հա, եթե այսպես կարելի ասել, եւ նաեւ փորձում եք դրամատուրգությունները եւ կռահում եք հակազդակները։ Ես իմի այսպիսի բան եմ ուզում հարցնել, Սարոյան եւ Գյումրու համար սա նոր երևույթ է, նոր այն տեսակով, որ գործը իսկապես պրեմիերա լինելու է, չգիտեմ նախորդ տարի որևէ մեկը հաջողացրել է Երևանում դիտել եւ տեսնել, բայց նաեւ շատ կարեւոր է, որ այդ դրամաբանությունը ոգին եւ սերը ներկայացումների միջոցով փոխանցելու մենք կարծես թե դրա պակասը ունենք։ Ես չեմ ուզում քննադատել որևէ գործ կամ ինչ որ մեկնաբանություններ ներկայացնել, Քավլիցի դրամասնագետը չեմ, իրավունքներ չունեմ, բայց այդ սիրո խոստովանությունը, սիրո խոսքը ես պարզապես մտովի ուզում եմ հիշել, Քարանձավի մարդիկ որքան անգամ էր սեր բառը նշվում, պահպանվել է դա։ Հա, անպայման, այս իրացեքսն ասում է, որն է թատրոնի գաղտնիքը, ասում է սերը, իհարկե սերը, առանց սիրո մահն ու դժբախտությունը, սոսկ մահ, եթե չես սիրում, մահը արժեք չունի, քո համար հեռացած մարդը արժեք չունի, եթե դու նրան նկատմամբ ջերմություն չունես, նույնիսկ այդտեղ, էլ չեմ ասում կյանքի, կյանքում, ախր, ճիշտ ասում էլի, այդտեղ բոլոր հարցերը լուծվում են, սիրո արկայության դեպքում, տեսեք ինչքան հարցալուծվում, եթե իսկապես սեր գոյություն ունի, եթե իսկապես ջերմություն գոյություն ունի մեկը մյուսի նկատմամբ, բոլոր խնդիրները առաջանում են սիրո հակառակից, հակառակ զգացմունքից, վիճակից, վերաբերմունքից, սիրո արկայության դեպքում, ժպիտի դեպքում, պրտում չեմ ասում էլ անորմալ ժպիտներ, այլ ուղղակի ժպիտ, բարյացակամ ժպիտ, եւ վերջ, հարց չի ծագում, էլ հարց չի ծագում, դրա համար դա բանն է, ոնց որ խարիս խլինի ներկայացմանը, մենք չգիտեմ ինչքան ենք, չենք կրճատե, դա կա, դա օդի մեջ է, նու ես համարձակում եմ ենթադրել, սրտատրոփ եմ սպասում, որովհետև հետաքրքիր է դա տեսնել, ու կարծում եմ, որ այս ժամանակահատվածում մի գուցե ընդհանրապես համընկել է ժամանակահատվածը, բայց այդ ներկայացման պահանջը ու կարիքը կար մեր հասարակության մեջ, համաձայն չեք։ Գիտեք, մենք ունենք ներկայացումներ, ես ունեմ ներկայացումներ, որոնք առած են ժամանակի պահանջով եւ բանով, դա մեագուլպա խաթաբովազա ժանգոտ բանալի, դրանք կարծես թե ավելի հրապարակախոսական են, Սարոյանը ժամանակից դուրս է, Սարոյանին բերել ծառայեցնել որևէ պահի, բնականաբար ինքը ավելի միջև է ձեր ասած ժամկետները, հա, չէ, բայց ես չգիտեմ, ես չեմ կարծում, որ այն, օրինակ մենք հասել ենք անցած դեկտեմբերին, խոսալով չի, որ ինչ-որ բան հաստատվում է ու հերքվում է, դա կամ կա, կամ չկա, հիմա ոչ էլ այն ժամանակ էր մի բան, հիմա սրվել է, ես մոտավորապես փորձում հասկանամ դուք ինչ եք ասում, հիմա դա սրվել է, դա ոնց որ թե մի քիչ ավելի բան ա եղել, բայց այս
ամեն ինչ հասնելու է, ամեն բան, նու դա հրեաներն են պնդում, ես չեմ վիճում նրանց հետ, իսկապես ամեն բան անցնելու է, այնքան մանր թվա, այնքան, չգիտեմ ինչ բառ ասեմ, եթերում ենք, իսկ մնալու է, իսկապես սերը, մնալու է, վերջի վերջով տիրոջ խոսքերն են, սիրեք իրար այնպես, ինչպես ես ձեզ սիրեցի, և դրանց ենքում, ով է ինչ-որ բան ասել կամ ասելու, Եվ ես վստահ եմ, որ այդ սիրո մթնոլորտը այդ օրը կտիրի նաև դահլիճում ու հանդիսատեսին կփոխանցի։ Ես այս պահին մեր հեռուստադիտողներին ուզում եմ եւս մեկ անգամ հորդորել, եթե առավել եւս ծանոթ չեն ստեղծագործությանը, լավ առիթ է հաղորդակից լինելու եւ տեսնելու զգալի։ Մենք գալիս ենք եւ համեցեք, ուրախ կլինենք դահլիճում տեսնել, մենք խաղալու ենք միշտ ոչ թե թատրոնում, այլ մարզահամերգային համալիրում տեքստիլի մշակույթի տանը ժամը 6-ին, սկիզբը ժամը 6-ին է, համեցեք, շատ ուրախ կլնենք բոլորին, նու ինչքան որ կտեղավորենք։ Մեր դալիճը ներողություն, գոյի դալիճը փոքր է, 100 տեղանոց է, և մենք մի քիչ փորձում ենք ներկայացում մի քիչ բանաները, հա, չէ, մի քիչ ավելի ինքը ձևափոխված կլինի բանի համար, 100 հոգու համար ամեն դեպքում, այդ սերը հասնում է 100 հոգու մեր դալիճում, հուսամ որ ես տեքստիլի դահլիճի ծավալն էլ կկարողանա լսնել վերջի վերջով, դա ինձ զգացմունն է, որ եթե դա անկեղծ է, եթե դա բանա, ինքը մեծ թռիչք ունի։ Ես վստահ եմ, որ սեր այն զգացմուններից է, որ մուլտիպլիկատիվ էֆեկտ ունի, այն բազմապատկվում է, դահլիճը տարողությունը կապ չունի, և եթե կա այդ ջերմություն, ապա բնականաբար այդ ջերմությունը տարածության մեջ կրկնապատկվելու է։ Ես ուզում եմ համոզված լինել դրանում։ Շնորհակալ եմ մեր հաճելի զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Եվս մեկ անգամ հավաստիացնելով, որ իսկապես Գյումրիում տոն է լինելու և այդ մշակութային տորի մասնակիցը կարող եք նաև լինել դուք։ Կհանդիպենք։